Լսիր ինձ, որպես քեզ համար փոքր քույր, խոսք ունեմ քեզ ասելու։ Սիրելի կանայք, խնդրում եմ և հորդորում եմ ձեզ, որ այն զավակներին, որ Աստված ստեղծել է ձեր ներսում, չսպանեք։ Եթե արել ես աբորտ և չգիտես, որ Աստված դա մեղք է համարում, ես այսօր քեզ ասում եմ, որ դա մեղք է։ Աստված իր խոսքում ասում է՝ մի սպանիր, բայց ուզում եմ քաջալերել, որ դարձի գաս, ապաշխարես, ներում խնդրես Հիսուսից քո կատարած սխալի համար, և նա կների քեզ, կմաքրի քեզ։ Իսկ այն կանայք, որ իրենց քրիստոնյա են համարում և գիտեն ճիշտը, բայց անում են, խնդրում եմ, մտածեք Տիրոջ խոսքի մասին և մի սպանեք այն երեխաներին, որ Տիրոջ համար կարող են զորավոր ծառայողներ լինեն։ Վստահիր Հիսուսին, եթե նա քեզ համար պարգև է տվել, հավատա, որ նաև կհոգա քո բոլոր կարիքները և կօրհնի քեզ։ Մի նայիր, թե ինչ կասեն մարդիկ, եթե դու ունես աղջիկներ ու տղա էիր ցանկանում, բայց նորից աղջիկ է, դա պատճառ չի, որ նա պետք է չծնվի։ Մարդիկ կան, որ ամեն բան կտային, միայն թե մեկ աղջիկ ունենային։ Սիրելի կանայք, խնդրում եմ, նայեք միայն Հիսուսին, խոնարհ և հեզ սրտով, աղոթքով, հոժար հոգով ընդունեք այն, ինչ Տերը տվել է։ Գնահատեք, սիրեք և աղոթեք ձեր բալիկների համար։ Տղա թե աղջիկ կապ չունի։ Կարևորը՝ կարողանաս Տիրոջ խոսքի մեջ մեծացնես և աստվածապաշտ մարդ դարձնես։ Աստված իմաստություն տա բոլորիս, որ ճիշտ օրինակ լինենք աշխարհում ապրող բոլոր մարդկանց համար։ Աստված քեզ սիրում է։